Իշխանական շրջանակներում շատ հրճվանքով են խոսում, Ռուբեն Ռուբինյանն էր գրառումներ էր արել, որ փրկվեցինք հիմա։ Տնտեսական հեղափոխություն են նորից սկսում խոստանալ, շունչ են բացում Հայաստանի, ինչ հաշվի։ Ես վատատես չեմ, ես ռեալիստ եմ եղել նաև այն ժամանակ, երբ որ տնտեսական հեղափոխության մասին սին հորջորջումներ կային, միջև կորոնավիրուսը, միջև պատերազմը, երբ որ հարց էինք տալի, թե ինչ տնտեսական հեղափոխություն, որ երկիր ոչ թե ներդրում ագալ է, ներդրումները դուրս են գնում, ասում են, ինչ չեք ասում, հեղափոխություն է, ԱԴՄ կտրոնը խփել են, դա հեղափոխություն է, այսինքն աբսուրդ է, այսինքն եթե այդ սուտն ու կեղծիքը նաև վերաբերում է բոլոր բնագավառներին, ապա տեսեք այդ սուտը ինչի բերեց, այսինքն տասնապատիկ ստերի այդ կոնցեպցիայով առաջնորդող երկիրը, այսօր մենք չգիտենք մեր երկրի անվտանգությունը, ով է ապահովում, անվտանգային համակարգը ինչ ձևի է ձևավորված, արդյոք երկրորդ, այսպես ասված Շանի ալիքը եթե գա, մեր դիմադրողականությունը ինչպիսին է լինելու, և այսօր դուք տեսաք, որ մենք հազարժողով ինիստ արեցինք, և այդ հազարժողով… Խծաբերդի պատմությունը ցույց տվեց, որ վարչապետի խոսնակ ասել դա Ռուսաստանի անունն է։ Ահա, հիմա տեսեք, և… Այսինքն դեֆակտո դնում… Այո, և երկրորդը, ռուսի հետ էլ պետք է կարողանաս ճիշտ հարաբերություններ կառուցես, նոր որակ ու բովանդակություն տաս, որպեսզի ստացվենց չարացի արդյունքն է նաև մասամբ, որ ինչ որ եղավ, և ինձ որպես, այսպես քաղաքացի եմ ասում, ոչ թե որ միայն քաղաքական գործիչ, էլ ինչ թմբիրից դուրս գալու համար ինչը պետք է հանդիսանա, վերջի կաթիլ, ես տենց ասեմ, էլ, այսինքն որպեսզի մենք արթնանանք բոլորով միասին, այս թմբիրից դուրս գանք և հարցը լուծենք այդ, ինչ է պետք է ժողովրդը։ Պարոն Մելքոմյան, ներողություն եմ խնդրում, երեկ Արման Բաբաջանյանը, որը իբր անկախ պատգամավոր է, բայց նա փաստացի իշխանության թելն է թելնում, երեկ հանրային հեռուստաընկերության եթերում նույն ոգեշնչվածությամբ պատմում էր, որ նախ ինքը գնահատեց, որ ամսի 9-ին ստորագրված ակտը դա հայանպաստ է։ Երկրորդը ասաց, որ երկարաժամկետ իմաստով փաստորեն մեծ ակնկալիքներ ունենք, և Նախիջևանից գնացքը գալու է դեպի Երևան։ Այսքան նաև այս կոմունիկացիաները ձեզ համար ինչ որոշակյություն է, ինչ կապերի մասին է խոսքը, որտեվ թվում էր, թե Ադրբեջան, Թուրքիա կապը ընդամենը Զանգեզուրի միջոցով անցնելու, և հետո վարչապետի գրառման մեջ մեղրի, նա ընդգծում է, որ մեղրի բառը չի եղել և չկա այսօր։ Իսկ մենք ինչ գոտիների, ինչ ճանապարհների հաշվին ենք Ալիևի նշած կոմունիկացիաները զիջելու իրենց։ Տեսեք, առաջի մասով ասեմ, ես որպես գործիչ սովորություն չունեմ, որ գնահատական տամ, սա սենց ասես, դուք ինչ կասեք, նա այնպես ասես, ինչ կասեք։ Նա 9 կետանոց ախտի մեջ կա, հիմա մի րոպե, հիմա լսեք, հիմա հայանապաս լինել չլնելը, բնականաբար ես չեմ դիտարկում, որովհետև բացարձակ զոհերի գնով ինչ-որ մի բան վերջի կաթիլին տալի ինձ համար ընդունելի չի, մի բան կա, որ կանգնել է, որ հետո զոհերը չեն շարունակել, բայց որ այդ եմ ասում, բայց որ մենք շարունակում ենք հողեր տալ, որ սահմանամերձ գյուղերը մենք տալիս ենք, ինչ վերաբերում է ապա շրջափակմանը, նորից եմ կրկնում, Նախիջևան Մեղրի հատվածը, Մեղրի, ուրեմն Նախիջևան Մեղրիով դեպի Զանգելան ինքը 42 կիլոմետր է։ Հիմա տեսեք, ոնց պետք անցնի, եթե դեռ երկաթուղի չկա, ես չեմ հասկանում ուր է գնում, այսինքն ես ասացի, որ մինչև Հորադիս կայարան երկաթուղի գոյություն չունի, հիմա ինչ է լինում, դա աբսուրդ է, սա մեկ։ Երկրորդ, եթե այս թագատա պետք կառուցեն, դա նշանակում է մեր ինքնիշխանության կորուստ, այսինքն մեր տարածքից վերցնում են, հա, այդ ինչ ոնց է հիմնավորում, էլի դա զիջում է, եթե խոսքը գնում է նրա մասին, որ Նախիջևանից պետք գան Երևան, որ ինչ անեն, անհասկանալի, այսինքն Նախիջևան, Երևան գալը, հա, տնտեսությունն է լավ, այսինքն դա անհասկանալի է։ Թուրքիան առնում է հայերի տնտեսությունը։ Ինքը ես ասեցի, Թուրքիան, լսեք, ինքը մի քանի միլիարդ դոլար դնելու է և կառուցելու է Թուրքիայից Կարսից դեպի, ուրեմն Նախիջևան, այդ 10 կիլոմետրանոց հատվածում երկաթուղի, այսինքն ինքը խնդիր չունի այդ երկաթուղին կառուցի, և եթե Ադրբեջանը պետք է այդ երկաթուղին կառուցի կամ Մեղրիով մտնի Նախիջևան, դա էլ խնդիր է, այսինքն դա մենք չգիտենք, կա թե չկա, եթե մենք պետք է ինչ-որ բանից տեղ օգտվենք, իմ համար անհասկանալի է, թե ոնց պետք է օգտվենք։